Հայաստանի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք նախարարը հայտարարագրել է միանձնյա սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Ալապկիր վարչական շրջանում և համատեղ սեփականության իրավունքով 3 հողամաս Լոռու մարզի Բերդհամայքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 20.792.956 դրամ աշխատավարձ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից, 1.938.796 դրամ այլ եկամուտներ ֆինանսների նախարարությունից, 18.167.377 դրամ ստացված փոխհարություններ Արջին բանկից և 874.895 դրամ ստացված փոխհարություններ ՎՏԲ Հայաստան բանկից։ 2020-ի տարեվերջում Պապիկյանի բանկային հաշիվներին եղել են 8.368.988 դրամ, 4901 դոլար և 4432 եվրո, իսկ անխիկ միջոցները կազմել են 5 միլիոն դրամ, 8000 դոլար և 1000 եվրո։